Բարի օր, սիրելի ժողովուրդ։ Ողջույն իմ հայ ժողովրդին։ Ուզում եմ իմ թվակցություններս հայտնեմ բոլոր մեր զոհված ինձարայողներին, մեր ազգաբնակչությանը, ովքեր զոհվեցին խաղաղ բնակչությանը։ Ուզում եմ մեր մայրերին, մեր քույրերին, մեր հարսներին, մեր աղջիկներին ասել, որ ժողովուրդ ջան, այս է մեր ճակատագիրը, մենք ուրիշ ելք չունենք։ Մենք բոլորս այս քանի օրը մեր տեղը չենք գտնում, բոլորս ծանր, շատ ծանր վիճակում ենք, քանի որ մեր զավակները գտնվում են սահմանագծում, այսօր զոհվում են հանուն հայրենիքի։ Եթե իրանց թվում է, որ մենք թույլ չենք տա մեր զավակները սահման գնան ու պահեն մեր հողը, չարաչար սխալվում են։ Այսօր մենք պետք է պահենք վաղվա երեխեքին, այն փոքր երեխեքին, որոնք մեր կողքին վազվզում են։ Ոչ մի ընտանիք չկա, որ չունենա սահմանին գնացած երեխա։ Մենակ մեր ընտանիքից մենք 4 սպա ունենք, հայրենիքն առանց հայրենասիրության չի լինի։ Բոլորի համար շատ դժվար է, բայց պետք է պինդ ելնենք, որ այդ թուրք խոժանի հախիցը գանք։ Պետք է այնքան պինդ ելնենք, որ երկրորդ անգամ այլևս երբեք չհամարձակվի նման քայլի դիմի։ Գիտեք ու՞մ է նման այդ Ալիևը, այն փողոցի երեխեքը, որ խաղում են, կռվում են, ասում է ուժ, որ չի պատում, ասում է լսպասի, գնամ աղբորս ասեմ թող գա, հիմար ապուշ, գնացել ես թուրքին, ես բերե որ գա մեր դեմ, չի կարողանա, հերիք եղավ, բոլ եղավ, թուրքի քոքը պետք է կտրվի, պտի թուրքի մոր արգանդը չորանա, որ էլ չունենան այդ ձևի զավակներ իրանք, ինչքան կարելի է, պին պետք ալնենք ժողովուրդ ջան, բոլորս մեր չափով պետք ա օգնենք, պետք ա հասնենք մեր երեխեքին, մեր բանակին, մեր երկրին, մեր կառավարությանը, ու չի կարանալու։ Ուզում եմ ես ասեմ բոլոր հայ ժողովրդին, ովքեր դրսում են, օգնեք, հասեք ժողովուրդ ջան, պետք ա հասնեք, օգնեք, այսօր ձեր օգնությունով ենք մենք այսինչ ամուր, մենք մենակ ենք, ոչ մեկը մեզ չի հասնի։ Բոլոր կերտերությունները իրանք մենակ իրանց մասին են մտածում, ամեն մեկն իր աշան ունի այս տարածաշրջանում, ու ոչ մեկը չի հասնի մեզի։ Մենք մենակ ենք, մենք պետք է օգնենք, հասնենք իրար, թիկում կանգնենք ու կանենք, ունեցենք ջարդելու դրանց, որ այլևս երբեք այս կողմը չթեքվի, ու փառք ու պատիվ մեր բանակին, մեր զինվորին, մեր ժողովրդին, ու թող լավ իմանան բոլորը, հաղթելու ենք ժողովուրդ ջան։ Կեցե հայոց բանակը, կեցե հայ ժողովուրդը։